Թաքու սիրելիները, որ բաց չեն թողնում եւ ոչ մի հանդիսություն արքայական ընտանիքում, Գրեմի մրցանակակիր բրիտանական լեգենդար The King Singers վոկալ խումբը մեկ բացառիկ համերգով ներկայացավ Երևանյան հանդիսատեսին։ Մարդիկ շատ բարձր կուլտուրա ունեն եկեղեցողության։ Եկեղեցողության նկատմամբ իրենց հարգանքը, իրենց երկյուղազությունը, իրենց վերաբերմունքը այլ է։ Միաց ջիթ չլսեցինք։ Մարդիկ ինչքան հանգիստ են երգում։ Ոչ մի emoțional bandicica, hai că când cam vitalacan, cam bandicica mecin. Bandicica care este cine cam nertașna, cine cam harmonic, garus fațca, cine cam hamozice. Și atât cum vreau să spun amelgis. Միջնադարյան մադրիգալից ժամանակակից երաժշտություն ու սիրված հիթեր, կատարյալ վոկալ, յուրատիպ եւ ներդաշնակ ակապելա երգեցողություն համեմված սրամիտ հումորով։ Երևանյան հեռանկարներ երաժշտական միջազգային փառատոնի տնօրեն Ստեփան Ռուստոմյանը 10 տարի երազում էր King Singers-ին բերել Հայաստան եւ ահա վերջապես երազանքը իրականացավ։ Փառատոնի 12-րդ համերգաշրջանի մեկնարկը տրվեց։ Փառատոն, որ Հայաստանը հրավիրում աշխարհի առաջնակարգ մենակատարների ու նվագախմբերի, եւ այս տարի էլ բարձրաճաշակ երաժշտասերները կվայելեն միջազգային ճանաչում ունեցող 10 խմբերի ու մենակատարների։ Երևան բավարար ժամանակ չունեցանք, բայց երևում է, որ հրաշալի քաղաք է։ Ժողովուրդն էլ մեզ շատ ջերմ ընդունեց, հանդիսատեսը հիասքանչ էր։ Հիասքանչ էր, ես այնքան հաճույք ստացա։ Մենք կատարեցինք իմ նախասիրած գործերից, երգեցինք գլուխգործոցը։ Իրավի հաճելի էր տեսնել լիդալիչ այդ գեղեցիկ համերգասրահում։ Մեզ համար շատ հուզիչ էր տեսնել այդքան մարդ Հայաստանից, ինչպես նաև Իրանից, ովքեր ծանոթ են King Singers-ի երգերին, եւ դա զարմանալի է, քանզի նախկինում երբեք այստեղ չենք եղել։ Իրոք մեզ համար հազվադեպ երևույթ է, երբ առաջին անգամ գալիս ես միտեղ, ուր այնքան մարդ քեզ արդեն գիտի։ Հուսով ենք, սա մեր վերջին այցելությունը չէ։ Զան Մկրչյան, Հասմիկ Պարոյան, ԱԻՊ։